Աստվածաշունչը աշխարի ամենից շատ կարդացված գիրքը։ Միսիոներ Էվալդ Ֆրանկ։ Ընդգրկում Աստծո փրկության ծրագրում։ Երկրի վրա ամենից շատ տարածված գրքերի մեջ Աստվածաշունչը գրավում է առաջին տեղը։ 1960-ից 2010 թվականներին մոտ 3.9 միլիարդ օրինակ է վաճառվել ամբողջ աշխարհում։ Ըստ համաշխարհային Աստվածաշնչյան ընկերության 2015 թվականի հունվարին Աստվածաշունչը թարգմանված էր 563 լեզուներով եւ բարբարներով։ Աստվածաշունչը միակ գիրքն է, որը մեզ տեղեկացնում է, թե ինչ է կատարվել ժամանակների սկզբից եւ ինչ է լինելու վերջում։ Այն պարունակում է նախապես գրված մարդկության ողջ պատմությունը, նույնիսկ այն, ինչ հիմա կատարվում է, արդեն կանխատեսվել էր հին եւ նոր կտակարանների մարգարեություններում։ Այս շարադրանքը հասցեագրված է բարի կամք ունեցող ամեն մարդու երկրի բոլոր ազգերում եւ լեզուներում, 6 հիմնական կրոնների կողքին՝ հուդայականություն, քրիստոնեություն, Իսլամ, տաոիզմ, բուդդայականություն եւ հինդուիզմ։ Ոմանք համաշխարհային կրոնների թիվը հասցնում են 12-ի։ Միանգամայն հասկանալի է, որ նրանցից յուրաքանչյուրը համոզված է, որ ինքն է հավատում ճշմարիտ ձևով։ Բացի դրանից, կան բնապաշտական եւ ցեղային շատ կրոններ։ Արդյոք իրականում կարող է գոյություն ունենալ որևէ ճշմարիտ կրոն, որը ձևավորվել է տարիների ընթացքում եւ որը հիմնադրել է մահկանացու մարդը։ Բնականաբար մարդու անձնական հիմնական համոզմունքները, ինչպես նաեւ արժանապատվությունը, անձեռնամխելի են, քանի որ ամեն մարդ իրավունք ունի հավատալու այն բանին, ինչը ճշմարիտ է համարում։ Բայց նաև ճիշտ է այն, որ մարդու կողմից հիմնված կրոնը վերջնական չէ, բացարձակ չէ, որ կասկածից վեր լինի։ Կրոնական ուղղությունները ժամանակավոր են և իրականում վերաբերում են միայն այս անցողիկ կյանքին։ Ցանկացած փիլիսոփայություն և գաղափարախոսություն, ինչպես նաև աստվածաբանությունը, մարդկային սահմանափակումներ ունեն և ի վերջո բոլոր կարևոր հարցերը թողնում են անպատասխան։ Կան բաներ, որոնք վեր են մեր հասկացողությունից, բայց ինքնին վերջնական են։ Դրանցից մեկն այն է, որ մարդը ստեղծվել է արարչի պատկերով և օժտվել արարչական ունակությամբ։ Անհավատության և անհնազանդության արդյունքում, որոնք հասցրին դրախտում սկզբնական մեղքին, մարդկությունը զրկվեց կենդանի Աստծո հետ հավիտենական հաղորդակցությունից և ենթարկվեց մահվան, որովհետև կյանքում ոչինչ այնքան իրական չէ, ինչքան մահը։ Այն ամենը, ինչ ժամանակավոր է, սկիզբ ունի և վերջ է ունենալու։ Երբեք չի վերջանալու միայն այն, ինչ չի սկսվել։ Դեպի հավիտենություն մուտք մեզ չի տրվել օրորոցից։ Մեր ծնունդով մուտք գործեցինք ժամանակի մեջ։ Որպես ժամանակավոր արարած, մենք ինքնաբերաբար հավիտենական կյանք չենք կարող ունենալ, միայն հավիտենական Աստված կարող է մեզ այն տալ։ Միակ գիրքը, որ իրավացիորեն կոչվում է Սուրբ գիրք, կամ Աստծո խոսք, Աստվածաշունչն է։ Եվ մենք հիմա միասին կքննենք որոշ կարևոր թեմաներ։ Միայն Աստվածաշունչն է մեզ հայտնում, թե ինչ է եղել սկզբում, երկնքի և երկրի արարումից ի վեր, մինչև ժամանակների վերջը, և նույնիսկ դրանից հետո, մինչև քննելը այն, ինչ ժամանակավորից այն կողմ է, տեսնենք, թե ինչպես եղավ հավիտենականի մուտքը ժամանակի պատմության մեջ։ Սկզբում Աստծուն տեսնում ենք արարչագործության մեջ։ Ցանկացած խելամիտ մարդու համար տիեզերքի փառավոր արարչագործությունը իրականություն է, որը ենթադրում է արարչի գոյությունը, Աստվածային կարգը բոլոր արարածների մեջ,
որոնք գտնվում են ջրում, ցամաքում եւ օդում։ Բոլոր բույսերը, ծառերը, ցանելն ու հնձելը առաջագործության մեջ տեսանելի կյանքն ու վերարտադրությունը կենթանի վկայություն են առաջի մասին։ Օրինակ, ինչ կարող է հաղորդել էվոլյուցիայի տեսությունը աստվածային առաջագործության իրականության վերաբերյալ։ Դա միայն հուսահատ ջանք է ժխտելու համար առաջագործությունն ու առաջին։ Դա ընդամենը տեսություն է, մինչդեռ առաջագործությունն իրականություն է, ապացուցված փաստերն ինքնին խոսուն են։ Մինչև այսօր ամեն բան վերարտադրվում է իր տեսակի պես, ինչպես արարիչն է ասել. Ծննդոց 1:12, եթե մեկը լսել է Աստծո ամենակարող լինելու և ամեն տեղ գտնվելու մասին, կարող է բաց աչքերով հոգևորապես տեսնել դա առաջագործության մեջ։ Պատմության մեջ մարդկությանը հենց սկզբից միշտ ուղեկցել են ողբերգական իրադարձություններ, որոնք մշտապես սասանել են շատերի հավատը։ Երկնքի Տերը երկրի վրա դեռ չի մտել իր թագավորության մեջ։ Այս պահին դեռ իշխում է այս խավար աշխարհի իշխանը, և ողջ մարդկությունը գտնվում է նրա ազդեցության տակ։ Միայն այն ժամանակ, երբ մարդը փրկչին դառնալու անձնական փորձառության միջոցով ազատվում է չարի իշխանությունից, հայտնվում է աստվածային ներգործության ներքո։ Հայր, մեր աղոթքում միշտ աղոթում ենք, թող քո թագավորությունը գա, և նա անկասկած գալիս է, ժամանակը մոտ է, ժամանակների նշանները ցույց են տալիս դա։